Άιζε, να κάτσουμε. Պետական լուծումներով և դիզայներական լուծումներով շքեղ այս դահլիճը բոլորովին վերջերս է վերակառուցվել։ Այն իր մեջ կրում է հետաքրքիր համադրություն, ճաշակ, որակ, հետաքրքիր դահլիճ։ Իսկ այսօր մեզ մոտ հերթական հարսանյաց հանդեսն է։ Այսօրվա հարսանյաց հանդեսը կրում է հետաքրքիր խորագիր՝ «Փեսացուն Գերմանիայից, հարսը Հայաստանից»։ Հետևեք զարգացումների ընթացքին։ Հասարակչի մարցության համար, Մաթիաս, Herzlichen Glückwunsch. We're drinking auf das Brautpaar, right? Not right? Right. Applause, please.